Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում պահվող Շանթ Հարությունյանն Ազատության հետ հեռախոսազրույցում ասաց, թե բազմիցս նամակներ է հղել ԱԱԾ ղեկավարությանը հայտնել, որ տնօրենի տեղակալ Արզուման Հարությունյանն ուզում է սպանել իրեն, բայց իր դիմումներին ընթացք տալու փոխարեն ԱԱԾ-ն իրեն հոգեկան հավասարակշռությունից ու սթափ մտածողությունից զուրկ դատապարտյալ է համարում։ Իրանք չեն պատասխանել ինձ, չեն եկել լսել, կարող է ճիշտ եմ ասում, սուտ եմ ասում, չէ՞, որից հետո նոր իրանք ինձ պատասխանեն, որից հետո եթե ես շարունակեմ, նոր իրանք ինձ ասեն կամ դու սուտ մատնություն ես անում կամ գիժ կամ ես կամ են։ Քանի անգամ 14 թվին եմ գրել, 15 թվի հունվարին եմ գրել, էլի են անպատասխան թողել, ես ստիպված վերցել եմ ոստիկանապետին, Վովային եմ գրել, ասել եմ, որ Վովա, սենց է, ես նրանց գրել եմ, իրանք ընթաց չեն տվել խախտելով օրենքները, սահմանադրությունը օրենքները, որ պարտավոր են ինձ լսելու։ Ստիպված ես քեզ գրում եմ ու նաև տեղեկացնում եմ, որ նաև դու իմանաս, որ սենց բան ա եղել։ Արժեքների հեղափոխության գործով 6 տարվա ազատազրկման դատապարտված Շանթ Հարությունյանը մեծ հետ զրույցում կրկին պնդեց, որ իր ունեցած տեղեկությունների համաձայն ԱԱԾ տնօրեն Գորիկ Հակոբյանն ու նրա տեղակալ Արզուման Հարությունյանը Ադրբեջանի գործակալներ են եւ հենց այս տեղեկությանը տիրապետելու համար իրեն մի օր կսպանեն։ Այսինքն իմ ինքնապաշտպանության մեթոդը այն է, եթե ունեմ ինֆորմացիա, ավելի լավ է ես շուտ հայտնեմ, որ ինձ սպանելու խնդիրը օրակարգից դուրս գա, ասիկ եթե էլ ինչի սպանեն, եթե այդ գաղտնիքը եթե իրական է, ես հայտնել եմ, իսկ եթե սպանել էլ կմնա իրանց վրա։ Ես դրա համար երբ որ ասեմ, ես բան եմ ասելու, իրենք համառորեն չեն գալիս, ես իրավունք ունեմ մտավախություն ունենալ, որ իրանք ձգձգում են հարմար պահով գլուխս ուտեն, որ տենց էլ այդ թեման փակ մնա։ Բա ինչ պատասխան ասեն Շանթ, տես դու մի անհանգստացի, քո նկատմամբ ոչինչ չկա, կամ ասեն կա, կամ էլ ես հա կրկնեմ, իրանք պեչատած թղթով ինձ ասեն չկա տես բան։ Ես եթե կրկնեմ, ասեն նա տարեք գժանոց գիժա կարող է, ես չգիտեմ։ Ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնն այսօր տարածած հաղորդագրությամբ անհեթեթ ու կանխատեսելի է որակել Շանթ Հարությունյանի հայտարարությունները։ ԱԱԾ տնօրենը վստահեցրել էր, թե Շանթի յուրաքանչյուր բողոքից հետո ստուգումներ են անցկացվում, սակայն նրա պնդումները հաստատող փաստեր չեն հայտնաբերվել եւ դժգոհել էր, թե Շանթ Հարությունյանն իր մեղադրանքների վերաբերյալ հրաժարվել է տեղեկություններ տալ իրավապահներին։ Սա էլ է սուտ, ասում է Շանթը, նման ստուգումներ չեն իրականացվել, ասում է։ ԱԱԾ-ն տարածած հաղորդագրությունում Շանթ Հարությունյանին բնորոշում է որպես հոգեկան հավասարակշռությունից եւ սթափ մտածողությունից զուրկ դատապարտյալ, իսկ նրա խոսքերը որակում զրպարտանքներ։ Շանթի փաստաբան Ինեսա Պետրոսյանն ասում է, թե ուժային այս կառույցը նման որակումներ տալու իրավունք չունի, այլ պարտավոր է ստուգել մտահոգությունները։ Փորձ է անում նորից ստվեր գցել, թե իբրև թե Շանթ Հարությունյանը ունի խնդիրներ եւ նրա այդ խոսքերը կարծես թե զառանցանքներ են եւ այլն։